թեմաների հաստատման չափանիշները սահմանված է կառավարության կողմից տվյալ մասնագիտության գծով գիտությունների մեկ դոկտորի և երկու տեխնատոյի արկայությունը պարտադիր է։ Սա կարևոր հանգամանք է, կարևոր չափանիշ։ Եվ այս չափանիշը գործում է նաև տվյալ հիմնարկում ասպիրանտ ունենալու։ Այսինքն, եթե հիմնարկում դեպքում ասպիրանտ, հայցոր, պարզի որ պետք է ունենա գիտությունը, դոկտորներ տեխնատոյներ, որոնք կարող են աշխատել։ Սա պարտադիր պայման։ Պատասխանեցի մեկ հարց։ Երկրորդը խորհրդերի ձևավորման պահանջները և գործընթացը ինչպես է կատարվում։ Շատ բարդ գործընթաց է դա։ Հիմնականում խորհուրդները նորից ասում տեղադրվում են այն հիմնարկներից, որոնք տվյալ գիտության գծով հանդիսանում են առաջատար մասնակից, առաջատար հիմնարկ կամ ունեն անհրաժեշտ քանակությամբ մասնագիտական ներուժ։ Հիմա օրինակ եմ առնում, մենք ունենք մաթեմատիկայի երկու խորհուրդ Հայաստանի Հանրապետության, մեկը գործում է Երևանի Պետական Համալսարանի Պարզել որ Երևանի Պետական Համալսարանը կան դիտությունների շատ դոկտորներ, ակադեմիկոսներ, որոնք աշխատում են, և մենք խորհուրդ ունենք նաև ճարտարագիտական համալսարանը։ Այդ երկու խորհուրդները բավական են ամբողջ հանրապետության գիտական ներուժի հետ աշխատելու։ Հանդիմախոսների խնդիր չառաջանում է, թե սա գալիս է խորհուրդ։ Չէ, հանդիմախոսները կան, կան նաև ազատ դոկտորներ, կան նաև տեխնատոյներ, որոնք հանդիմախոսի դեր են կատարում։ Կան նաև ազատ հիմնարկներ, օրինակ Ինչ ազգային ակադեմիա, Մաթեմատիկայի ինստիտուտ, որ կարող առաջատար կազմակերպության դեր կատարի, բայց ի՞նչ ոչ միայն դա։ Ուղղակի ասեմ, որ առաջատար կազմակերպությունը խրախուսում է նաև որտեղ արտասահմանյան առաջատար կազմակերպությունների հիմնարկներ, որը ամենայն դեպս այդպեսի փորձ մենք ունենք և դա դեպս կատարվում։ Ինչպես են ձևանում խորհուրդները, նորի ասեմ, խորհուրդները հիմնարկների գից, որտեղ կա հիմնական ներուժը։ Խորհուրդների համար հայտ ներկայացնում են կազմակերպությունները, ներկայացնում են հայտ այս կամ այն ուղղությամբ խորհուրդ ունենալու։ Այդ հայտը հաստատվում է նախարարության միջոցով, միջնորդում են մեզ, կամ գիտությունների ազգային ակադեմիայի միջոցով։ Հայտը ուսումնասիրվում է, հայտը պարտադիր չի, որ այդ հայտը բավարարվի այնպես, ինչպես ներկայացվել է խորհուրդով։ Մենք տվյալ մասնակցության գծով մենք կարող ենք ստանալ տարբեր հիմնարկներից հայտեր, և շատ։ Մեր խնդիրը նաև որ իմի բերել այդ ամենը, ստեղծել այդ ամենից հնարավորին չափ պրոֆեսիոնալ մասնագիտական խորհուրդ և տեղադրել այն հիմնարկները, որը առաջատար է այդ ուղղությամբ։